Հորիզոնի ուղիղ եթերում շարունակում ենք Newsroom-ի հատուկ թողարկումը հարգելի հայրենակիցներ, մեզ համար միֆական էր թվում երկրի դարպասները փակել արտահայտությունը։ Ժամեր առաջ մենք Վարդենիս Մարտակերտ ճանապարհի դարպասները փակեցինք, կարելի է ասել Քարվաճառը կամ ավելի ընդարձակ Շահումյանի շրջանը փակվեց մեզ հայերիս համար։ Ինչ ողբերգություն է սա ու ինչ գին արժեցավ մեզ համար Քարվաճառը, վարքյաններ անց արդեն կքննարկենք զրուցակցիս հետ, բայց շատ կարևոր է եւս մեկ հանգամանք հիշել։ Քարվաճառը հարուստ բնական ռեսուրսներով տարածք էր։ Մեր հայրենի մի հողակտորը, որտեղ նաև պատմամշակութային շատ կարևոր ժառանգություն թողեցինք։ Իմ զրուցակիցը Երևանից Նաիրի Հոխիկյանն է, հեռուստամեկնաբան, ով նաև տարածաշրջանային կարևոր վերլուծություններ է կատարել երկար տարիների ընթացքում։ Նաիրի, բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհակալություն Նաիրի, որ միացել եք մեզ, ինչ տրամադրություն է այդտեղ ու գիտեմ, որ նոր եք վերադարձել Ստեփանակերտից, ինչպես էր կյանքը այնտեղ։ Տրամադրության առումով մի քիչ դժվար է ասել, թե ինչ տրամադրություն է, որովհետև իրականում մենք ապրում ենք հայոց պատմության ամենաողբերգական էջերից մեկը։ Ճիշտ է, մարդիկ մանավանդ պատասխանատուները փորձում են համոզել ժողովրդին, թե մենք պիտի առաջ նայենք, բայց իհարկե առաջ նայել պետք է, բայց այնինչ այս օրերին տեղի է ունենում Հայաստանում ընդհանուր առմամբ, Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում ավելի կոնկրետ, այլ բառով, քան ողբերգություն, պատմական ողբերգություն ասել դժվար թե հնարավոր լինի։ Այո, երեկոյան եմ վերադարձել Արցախից, ոչ միայն Ստեփանակերտից, եղել եմ Քարվաճառում, Մարտունիում, Մարտակերտում, մի խոսքով Արցախի ընդամենը մի բուռ տարածքի բոլոր վայրերում եղել եմ։ Մարդիկ դժվար է բառերով նկարագրել, թե ինչպիսի հոգեվիճակում են, ընկճված, բավական ընկճված, բայց այդ ընկճված լինելը ոչ թե պատերազմում, այսպես ասենք, պարտվելու արտահայտություն էր, հետևանք էր, այլ այն, որ մարդկանցից գողացվեց, բառացիորեն գողացվեց իրենց հայրենիքը։ Նաիրի, մեզ միֆական էր թվում երկրի դարպասները փակել արտահայտությունը, բայց մենք տեսանք դա իրեղեն։ Ինչ էր սա նշանակում։ Ապամոնտաժվեց Արցախի վահանակը, դարպասները փակվեցին, նաև նույնիսկ դժվար է խոսել այդ մասին։ Սա մի ողբերգություն է, որը քննարկելու համար ես առանձին հատվածների եմ բաժանել մեր զրույցը։ Հիմա թերևս սկսենք այդ կետից, որպեսզի մեզ եւս ինչ որ իմաստով հեշտ տրվի։ Ինչ էր դա նշանակում, դարպասը փակվեց ու ինչ։ Եթե խոսենք էմոցիոնալ զգացմունքային առումով, դա հայրենիքի հերթական կտորից զրկվել է նշանակում։ Թեպետ փորձ է արվում մեզ քարոզել, մարդկանց ասել, թե դրանք գրավյալ տարածքներ են, բայց այդպես խոսողները առնվազն անգրագետ են եւ տեղյակ չեն, թե Քարվաճառը պատմականորեն ինչ մեզ է պատկանել ի վերջո եւ մեզ է պատկանել նաեւ խորհրդային տարիներին, այլ հարց է, որ սովետական տարիներին Մոսկվայի եւ այսինքն խորհրդային միության իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների դավադրության արդյունքում է Քարվաճառը, Բերձորը եւ դաշտային Արցախի հսկայական հատված արհեստականորեն կտրվել եւ անջատվել է լղիմից։ Էմոցիոնալ առումով դա պարզապես կրկնում եմ հայրենիքի մի հատվածից զրկվել էր հերթական։ Բայց եթե մենք խոսում ենք ռազմավարական առումով, ապա դա շատ ավելի կարևոր նշանակություն ուներ այդ դարպաս փակելը, որովհետև նախ եւ առաջ Արցախը զրկվեց իր անվտանգային կապից։ Այն ճանապարհը, որ այսօր կա Արցախը եւ Հայաստանի Հանրապետությունը իրար միացնելու համար, դա ճանապարհ չի, դա ընդամենը ոչ այլ ինչ է, քան ադրբեջանցիների միջով անցնող Գողգոթա։
Նայրի, պատահական չէր մեր զրույցը միասին քննարկելու ընտրությունը նաև պատահական չէր, որովհետև երկար ժամանակ է դուք խոսում եք քարվաճառի կարևորության մասին, երկար ժամանակ է նաև ոչ միայն դուք, շատ փորձագետներ, բայց շատ կարևոր է ձեր դիպուկ ու ուղիղ անդրադարձը քարվաճառն է պետք Ադրբեջանին, պետք է իր բնական ռեսուրսներով, պետք է այն լեռներով ու լեռնագագաթներով, որը մենք ցավոք հանձնեցինք Ադրբեջանին։ Ջրային պաշարներից, որը մեր ամենամեծ ողբերգությունն է դառնալու, դեռ կխոսենք։ Հիմա ուզում եմ ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներին անդրադառնանք։ Ինչ տվեցինք Ադրբեջանին եւ ինչ մնաց մեզ, որքանով ենք հիմա մենք պաշտպանված Հայաստանի Հանրապետությունում բնական պատնեշներով։ Բացարձակ պաշտպանված չենք։ Ես երբեմն փորձում եմ հասկանալ, թե ի վերջո մեր ռազմավարական մտածողություն ունեցող պաշտոնյաները ճակերտների մեջ եմ ասում։ Ընդհանրապես դա հաշվի առել են, թե չէ, երբ որ օրինակ համաձայնում էին Ուխտասարը, համաձայնում էին Վանքասարը, համաձայնում էին բազմաթիվ բարձունքներ, այդ թվում քարվաճառի այն բարձունքները, որոնք պարզապես անհնար էր գրավել, դրանք համաձայնում էին հանձնել թշնամուն։ Իդեպ պետք է նշեմ, որ այդ բարձունքներից որոշները կարելի էր ուղղակի չհանձնել, որովհետև դա ընդհանրապես այսպես տողերի արանքում Ադրբեջանը ցանկություն էր հայտնել վերցնելու, մերոնք էլ ասել էին ուզում ես, խնդրեմ։ Դա մի քիչ երկար քննարկելու հարց է, շատ չմանրամասն։ Բայց տեսեք, եթե խոսում ենք Ուխտասարի, Վանքասարի մասին, ապա դրանք Ստեփանակերտի, Ասկերանի եւ Մարտակերտի մեջտեղում են եւ պարզապես այդ բարձունքների վրայից շատ հեշտ է անընդհատ հրետակոծության ենթարկել Ստեփանակերտը, Ասկերանը, Մարտակերտը եւ Արցախի մյուս բնակավայրերը։ Եթե խոսում ենք քարվաճառի բարձունքների մասին, ամենա այսպես աչքի ընկնողը հայտնին մենք գիտենք Օմարի հատվածն է, Մռավ լեռն է եւ այլն, ապա այդ բարձունքները ոչ միայն ընդհանուր առմամբ Արցախն են հարվածի տակ դնում, այլև Հայաստանի Հանրապետությունը, Վարդենիսի հատվածը, Եղարքունիքի, Վայոց ձորի մարզերը, Հայաստանի Հանրապետության հպարտ իշխանությունները, ես այդ հարցը միշտ իրենց տալիս եմ, այդպես ժողովրդի առաջ կորեկ գցելով, արդյոք հասկանում են, թե մենք ինչ ենք տվել թշնամուն, ինչ ենք առանց պատերազմի հանձնել։ Մի հատված քարվաճառի բարձունքները, որ պարզապես անհնար էր թշնամու կողմից լինելու գրավել եւ հանձնել այդ տարածքը, այդ հատվածները նշանակում է փաստացի հանձնել նաեւ Արցախը, փաստացի հանձնել Գեղարքունիքի մարզի Սևանա, լճի ավազանը, Ջերմուկը, ես ուղղակի չեմ հասկանում, կամ սա իշխանության կողմից անգրագիտություն է, կամ դավադրություն, կամ պարզապես մարդիկ թքած ունեն, կներեք այդ բառի համար, ազգային ռազմավարության անվտանգության վրա։ Նայրի, կարևոր է, որ մեր ներկայիս իշխանությունները, որոնց ձեռքով այդ ամենը հանձնվեց Ադրբեջանին, հիմնավորում են դա մարդկային կյանքեր փրկելու հանգամանքով, բայց քարվաճառում մեկ կռիվ անգամ չի եղել, ըստ էության, քարվաճառը առանց կրակոցի է հանձնվել։ Սա շատ կարևոր հանգամանք է, որ մեր հեռուստադիտողները հասկանան վերջապես։ Մենք ոչ թե հայրենիքի մի հողակտոր ենք տվել, այլ ռազմավարական շատ կարևոր մի հատված, որտեղից ուղիղ նշանառության տակ է մեր եւ այն փոքրիկ մի բուռ հողակտորը, որը մնացել է Արցախից մեր հայերին։ Այս իմաստով գիտակցության մեջ ինչ փոփոխություն պետք է լինի եւ ստացվում է, որ անցնող տարիների ընթացքում մենք չենք կարողացել ի վերջո ըստ արժանվույն արժևորենք քարվաճառի դերը ռազմավարական իմաստով։ Վրույց, տեսեք, մի այսպես ասեմ, ահավոր վատ երևույթ է մեր պետության, ընդհանրապես ժողովրդի մեջ շրջանառվում, հայրենիքը պիտի զոհաբերվի զինվորին։ Չկա, աշխարհում չկա այդպիսի մի դեպք, մի կենսունակ երկիր, որը իր տարածքը, իր կենսական տարածքը զոհաբերում է մարդուն։ Դա հեքիաթ է, որովհետև այն օրից, երբ զինվորը, մարդու իրավունքը գերակայություն ստացավ հայրենի երկրի պետության նկատմամբ, այդ օրը համարենք, որ պետականության հիմքերը քայքայվեցին, որովհետև
Ինչ է նշանակում ես ուզում էի փրկել 30,000 զինվորի, դրա համար հանձնեցի։ Հարգելիս, մի պարզապես տրամաբանական հարց, եթե 30,000 զինվոր Արցախում կար, իսկ կար, ապա ինչու չէին կռվում այդ 30,000 զինվորները։ Չէին կռվում, որովհետև հրամայված էր չկռվել։ Ինչու էր Ստեփանակերտը պաշտպանում ընդամենը 70 հոգի, երբ դու ասում էիր, որ մի քանի ժամից թշնամին Շուշիից մտնելու էր Ստեփանակերտ։ Իհարկե կմտներ, եթե դու ընդամենը 70 մարդ էիր թողել այդ հսկայական քաղաքը պաշտպանելու։ Իսկ ուր էր 30,000 զինվորը։ Տրամաբանական հարց, որի պատասխանները մենք կարող ենք իմանալ որոշ ժամանակ հետո, երբ պարզապես այս իշխանությունը չի լինի։ Հիմա Խարվաճարի առումով, Խարվաճարում կան աղբյուրներ, որոնք շատ կարևոր ռազմավարական նշանակություն ունեն մեր պետության, պետականության համար։ Խարվաճարը միայն ինչ-որ լեռ կամ ինչ-որ ամայի տարածք չէ, ինչպես շատերն ասում են, ինչպես ընդունված է մարդկանց կողմից ասել, դա ամայի տարածք էր տվեցինք։ Ոչ։ Բացի բարձունքներից Խարվաճարը շատ կարևոր նշանակություն ունի մեզ համար իր ջրային աղբյուրներով։ Մարդիկ տեղյակ չեն կամ չեն ուզում տեղյակ լինել, որ Խարվաճարից են սկիզբ առնում մեր պետության 4 խոշոր գետերը։ Երկու գետերը, Խաչենը եւ Թարթարը հոսում են դեպի Արցախի կողմը եւ այսօր արդեն փաստացի այդ մի բուռ ճմրթված տարածքը, որ մնացել է, այդ ճմրթված տարածքի ավելի քան 97%-ի ջրային անհրաժեշտությունն են բավարարում։ Նայիրի, այստեղ ուզում եմ ընդհատել, որովհետև հանրային հեռուստաընկերության ձեր պատրաստած լրատվական ծրագրի շրջանակում ձեր պատրաստած տեսանյութից մի հատված եմ ուզում միասին դիտենք, որպեսզի ավելի պարզ լինի նաև մեր հեռուստադիտողներին։ Դիտենք այնուհետև շարունակենք զրույցը, քանի որ դուք անցաք արդեն ջրային ռեսուրսների թեմային։ Համեցեք։ Արցախի Շահումյանի շրջանը կամ Խարվաճարը հարավային Կովկասի ամենահարուստ ջրային պաշարներ ունեցող տարածքներից մեկն է։ Այստեղից սկիզբ առնող գետերը սնում են տարածաշրջանը ամբողջությամբ։ Առաջին հերթին Սևանի ավազանը, նաև հասնում Իրանի սահման եւ լցվում Խուդաֆերինի ջրամբար։ Սա Խարվաճարից մի քանի տասնյակ կիլոմետր վերևում է Ծար գյուղի մոտակայքում, որտեղից սկիզբ են առնում Արցախի եւ Հայաստանի Հանրապետության 4 խոշոր գետերը։ Արփա եւ Որոտան գետերը հոսում են դեպի Հայաստանի Հանրապետություն։ Խարվաճարի աղբյուրներից սկիզբ առնող մյուս երկու գետերը, Խաչենը եւ Թարթարը, հոսում են դեպի Արցախի խորքերը, այնուհետև Ադրբեջան։ Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ սեպի պես խրված ռազմավարական նշանակության այս հատվածում մենք տեսանք հարյուրավոր աղբյուրներ եւ առուներ, որոնք վերածվում են 4 խոշոր գետի։ Մենք հիմա ակունքներին մոտ ենք։ Սա իդեպ այն հատվածն է, որը մինչև 1930-ական թվականները եղել է իրավականորեն Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ։ Նայրի, ի վերջո ես ուզում եմ նմանատիպ աշխատանքներով մեր հեռուստադիտողները հասկանան, թե մենք ինչ ենք կորցրել։ Մենք կրկնում եմ, ոչ թե հայրենիք ենք կորցրել, այլ ռազմավարական նշանակության մի շրջան, որի մասին դուք երկար ժամանակ խոսում էիք։ Ադրբեջանում ջրային պաշարների սակավության հետևանքով իսկապես լուրջ խնդիրներ են առաջացել։ Եկեք նախքան մեր ջրային ռեսուրսների հանձնմանը անդրադառնալը նաև խոսենք այդ մասին, որովհետև դրանով կարծես թե բացատրվում է Ադրբեջանի անհակ ցանկությունը ի վերջո տիրանալ Խարվաճարին։ Այո, դուք ճիշտ եք, Ադրբեջանում հատկապես 2019 թվականից սկսվեց էկոլոգիական լուրջ խնդիրների շարք։ Նախ բավական մեծ ծավալներով պակասեցին Արաքս եւ Կուր գետերի ջրային ռեսուրսները, մասնավորապես արդեն 2020 թվականի ամռանը Արաքս գետի Ադրբեջան հասնող ջրային ռեսուրսը պակասել էր ավելի քան 60%-ով, իսկ Կուր գետի Ադրբեջան հասնող ջրային ռեսուրսը ավելի քան 30%-ով։ Դա հսկայական խնդիր է Ադրբեջանի համար եւ Ադրբեջանը փաստացի իր առաջ նպատակ էր դրել լրացնել ջրային պաշարները, որովհետեւ հակառակ դեպքում 2021 թվականին ինքը կանգնելու էր արդեն էկոլոգիական ոչ թե խնդիրների, այլ աղետի առաջ։ 2020 թվականի հուլիսի 12-ին, երբ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի վրա, ես հուլիսի 13-ին արդեն զգուշացնում էի, որ սա
հարցակում չէ Հայաստանի Հանրապետության վրա, սա հարցակում է Արցախի վրա, հատկապես խնդիր դնելով գրավել Արցախի Սարսանգի ջրամբարը եւ Խարվաճարի աղբյուրները, որովհետեւ սա հանքային ռեսուրսների, սա երկրի ընդերքի պայքար է, ոչ թե ինչ որ էմոցիոնալ, չգիտեմ, 20% եւ այլն, ինչպես իրենք են սիրում ասել։ Իհարկե այդ մասին ես խոսել եմ վերջին 4-5 տարիներին, բայց ինչպես միշտ մեր իշխանությունները եւ նախկինները եւ ներկաները զբաղված են եղել առօրյական, ինչ որ պոպուլիստական հայտարարություններով եւ ոչ ոքի համար այդպես էլ այդ հողը, այդ տարածքը չի եղել ռազմավարական կարևորություն ունեցող։ Ինչևէ, այժմ ունենք այն, ինչ ունենք։ Ադրբեջանը ընդհանուր առմամբ այդ ջրային ռեսուրսների խնդիրը, որ ստեղծվել է իր համար, դրա գլխավոր մեղավորը Թուրքիան է, որովհետեւ երկու գետերն էլ եւ Արաքսի եւ Կուրը Ադրբեջան են հասնում Թուրքիայի տարածքով անցնելով, այսինքն արևմտյան Հայաստանով։ Եվ հենց այդ տարածքներում է, որ Թուրքիան խլում է այդ ջրային պաշարների հսկայական մասը, տանում է դեպի իր կողմ։ Եվ Ադրբեջանը փաստացի փորձեց մեր միջոցով, մեզնից խլելով մեր ջրային ռեսուրսները, իդեպ որի մի մասը, նույն Խաչենը եւ հատկապես Թարթարը ի վերջո Ադրբեջան է հասնում, բայց դա հնարավոր է օրինակ ոչ թե 30-40% հասցնել Ադրբեջան, այլ օրինակ 90%, 95%, ինչու ոչ։ Հետևաբար հենց ահա այս խնդիրները լուծելու համար է, որ Ադրբեջանը ամեն ինչ արեց Խարվաճարը ստանալու համար։ Իսկ մենք երբ կզգանք ջրային ռեսուրսների պակասը կամ երբ կզգանք տարածքային այդ անվտանգության նվազումը, ձեր կարծիքով ինչ է լինելու մեզ հետ այն իրականության, այն նոր իրողության պայմաններում, որին որ ականատես եղանք հիմա։ Տեսեք, մենք շատ արագ միանգամից 1-2 տարում դա չենք զգա, որովհետև Խարվաճարը որպես այդպիսին նաև իր տեղանքի առումով անմատչելի լեռներով, բարձունքներով, անտառներով է հարուստ, հետևաբար որպեսզի մեր թշնամին կարողանա իրականում տիրանալ այդ օրինակ աղբյուրներին, նրան տարիներ են պետք։ Ի վերջո նա ճանապարհ չունի որպես այդպեսին Խարվաճարին ամբողջությամբ տիրանալու համար եւ պիտի թունելներ փորի, պիտի մի խոսքով բավական մեծ ջանք պիտի գործադրի։ Օրինակ հենց այսօր էլ եթե մենք ունենանք այնպիսի կամք, որ որոշենք չտալ Խարվաճարը, մենք այսօր էլ կարող ենք զորք մտցնել եւ առանց մեկ կաթիլ արյուն թափելու նորից Խարվաճարը մերը կլինի։ Բայց քանի որ մենք ունենք պատասխանատուներ, որոնք անկամ են, հետեւաբար ունենք այն ինչ ունենք։ Տեսեք, ես նշեցի ռեպորտաժում մի փոքր հատված կար, նկատեցի քարտեզում կարմիր շրջանակներով նշվող։ Հենց այդ հատվածն է, որտեղից սկիզբ են առնում մեր ջրային այդ ռեսուրսները, աղբյուրները, դրա մի հատվածը, որը ամբողջությամբ 3 կողմից Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ է, սեպի պես խրված, որն իդեպ մինչև 1930-31 թվերը պատկանել է իրավականորեն Հայաստանի Հանրապետությանը, պարզապես նորից եմ կրկնում, դավադրության հետևանքով տրվել է Ադրբեջանին, բայց դա անօրինական է։ Ահա այդ հատվածում են ալ լճերը եւ Խարվաճարի հայտնի աղբյուրները, ես այնտեղ էի, այդ ռեպորտաժում դուք տեսաք։ Երկուսը նշեցի, Թարթար եւ Խաչեն գետերը հոսում են դեպի Արցախի կողմը, լցվում են Սարսանգի ջրամբար։ Իսկ մյուս երկու գետերը գալիս են դեպի Հայաստանի Հանրապետության կողմը, Որոտան եւ Արփա։ Որոտան գետը հոսում է դեպի Սյունիքի մարզ եւ հասնում է մինչեւ Արաքս գետ, լցվում է Խուդաֆերինի ջրամբար, իսկ Արփա գետը արդեն հոսում է դեպի Ջերմուկի կողմ, լցվում է Կեչուտի ջրամբար, այնտեղից էլ Արփասևան ջրատարով հասնում է Սևանալիճ։ Ինչ կարող է անել Ադրբեջանը։ Լավագույն դեպքում կարող է պարզապես մի քանի տարվա ընթացքում փոխել գետերի հունը եւ օրինակ խողովակներով դրանք տեղափոխել դեպի իր կողմ։ Դա լավագույն սցենարն է։ Վատագույն մեզ համար լավագույն։ Վատագույն սցենարը կարող է թունավորել այդ աղբյուրները։ Օրինակ Հայաստանի Հանրապետություն եկող աղբյուրները պարզապես թունավորել։ Գիտեք, այդպիսի փորձ ունի մեր թշնամին։ 1980-ականներին տարիներ շարունակ մոտ 1 տասնամյակ այդպիսի բան արել է Արցախի նկատմամբ եւ Արցախը, որը երբեք քիմիական գործարաններ չի ունեցել, Խորհրդային Միության վերջին տասնամյակում 3-րդ տեղում է եղել քաղցկեղով հիվանդ մարդկանց հարաբերական ցուցանիշով։
Ինչու հիմա չի կարող անել Ադրբեջանը, դա արդեն հայերի Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հետևաբար մենք պետք է սպասենք, որ եթե քարվաճառը առաջիկա տարիներին շարունակի լինել Ադրբեջանի հսկողության տակ, իսկ ես լիահույս եմ, որ մենք ի վերջո կկարողանանք իրերի դասավորության փոփոխություն ունենալ եւ անպայման պիտի քարվաճառը նորից վերանվաճենք, դրա հետ համակերպել չի կարելի։ Մենք պետք է նախ եւ առաջ առաջիկա տարիներին փորձենք նախ պահել այդ փոքր հատվածը մեզ, որտեղ հիմա ամեն ինչ դեռ շատ հարաբերական է, այնպես չէ որ ամբողջ քարվաճառը տրվել է։ Եվ եթե չստացվի պահել, ապա պիտի ձգտենք, որպեսզի հնարավորինս շուտ ամբողջ քարվաճառը վերադարձնենք, հակառակ դեպքում մենք ունենալու ենք հիվանդատությունների աճ կամ պարզապես Սևանալիճը կզրկվի ամենախոշոր ջրային զարկերակից։ Իսկ դա կբերի իր բոլոր բացասական հետևանքները, էկոլոգիական աղետ արդեն ոչ թե Ադրբեջանի, այլ հենց Հայաստանի Հանրապետության համար։ Հուսամ այնուամենայնիվ մեր հայրենակիցները դա կգիտակցեն եւ որևէ քաղաքական ենթատեքստ չեն տա կատարվող գործընթացներին, այլ պարզապես կհասկանան, որ սա ոչ թե այսօրվա մեր պարտության հետևանքն է, այլ անցնող տարիների գրեթե բոլոր իշխանությունների բաց թողումը։ Այս մասին դեռ առաջիկայում առիթ կունենանք խոսելու։ Շնորհակալ եմ Նայիրի, եթե զրույցն ամփոփելու համար ինչ-որ բան ուզում եք ավելացնել, համեցեք։ Շնորհակալություն առաջարկի համար, պարզապես ես շատ կուզեի, որ մեր հայրենակիցները մի բան հաշվի առնեն։ Քաղաքական այս կամ այն գործին սիրելուց կամ ատելուց բացի պետք է մտածել նախ եւ առաջ պետության, պետականության մասին, որովհետեւ այսօր վտանգված է նաեւ ընդհանուր առմամբ հայոց պետականությունը։ Սիրել այս կամ այն քաղաքական գործին չի նշանակում սիրել հայրենիքը։ Քաղաքական գործիչների կյանքը միջինում ամբողջ աշխարհում ընդունված է 4 տարի է, այսինքն այդ 4-6 տարին է, որ մարդը իշխում է, երբեմն կարող է մինչև 10 տարի։ Եվ նա գնում է, զբաղվում է իր սեփական բիզնեսով, ով ուզում է լինի, սկսած հեղափոխությունների առաջնորդներից, ավարտած ամենակոռումպացված գործիչներից։ Բոլորն էլ գնում են եւ գնում են արդեն հարստացած։ Աղքատ է մնում ժողովուրդը։ Եվ շատ կարեւոր է, որ ժողովուրդը հասկանա, որ քաղաքական գործին չէ, որ պետք է հավատալ, հայրենիքին, պետականության ապագային պետք է հավատալ։ Եվ այսօր կորցնել պետականության երաշխիքը նշանակում է վաղը հարվածի տակ դնել մեր երեխաներին։ Իսկ մտածել, թե ոչինչ, ես կհեռանամ Հայաստանից եւ իմ երեխաները ապահովագրված կլինեն, դուք Միացյալ Նահանգներում կամ աշխարհի այլ ծայրերում գոնե լավ եք տեսնում, թե մեր երեխաներն ընդհանուր առմամբ ինչպես են ու ծածվում եւ օրի ավելի մեկը մյուսի հետևից մոռանում են եւ հայերենը։ Մի խաբեք ինքներդ ձեզ։ Սերունդները այլևս հայ չեն լինելու, եթե չեն ապրելու Հայաստանում։ Հետևաբար պետք է մտածել հայոց պետականության մասին։ Նայրի, եթե ավելի պրագմատիկ ամփոփում տանք, ապա մեր հայրենակիցները ցավոք սրտի կամ բարեբախտաբար չեմ կարող գնահատական տալ, հիմա գնալու որևէ տեղ չունեն կախված համավարակի, դրա հետևանքների եւ փակ սահմանների հետ։ Այսինքն այն աղետը, որը կա, մենք ստիպված ենք փակված սահմանների մեջ տանել մեր ուսերին կրելով դրա հետևանքները։ Շնորհակալություն Նայիրի, հարգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցը հեռուստամեկնաբան Նայիրի Հոխիկյանն էր, ում հետ մեր հանդիպման հիմնական պատճառը նրա երկար տարիների ուսումնասիրություններն են Հարավային Կովկասի տարածաշրջանում, որը վերաբերվում է ոչ միայն միջազգային հարաբերություններին, այլ նաև մեր ռազմավարական նշանակության բնական ռեսուրսներին։ Նայիրի, շնորհակալ եմ, առաջիկայում էլի եթե առիթ ունենանք, հուսամ կկարողանանք հանդիպել։ Հաջողություն Նայիրի, հարգելի հեռուստադիտողներ, այս պահի համար այսքանը, կարճ դադար է հիմա մեր եթերում, վերադառնալու ենք ու անմիջապես քննարկենք եւս մեկ կարևոր թեմա՝ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց, գերեվարված քաղաքացիական անձանց վերադարձի ու փոխանակման աշխատանքների մանրամասները։ Կրկին իմ զրուցակիցը Երևանից է, վայրկյաններ անց նա արդեն կլինի մեզ հետ։